որ տարիներ առաջ այն վատ պերիոդն էր մեզ մոտ Հայաստանում, առհասարակ աշխարհում, այն կորոնավիրուս ժամանակներն էր, մենք հավաքվեցինք մեր լավ 4 ընկերներով, տաղանդավոր մարդիկ էին, բաց ինձանից, իհարկե, Անդրանիկ Հարությունյան, Ռաֆայել Ղազանչյան և Արմեն Վարդանյան, ու նաև ես, մենք որոշեցինք ստեղծել մի այնպիսի բան, որ մարդիկ իրենց տանը նստած online այդ վիճակում, ոնց որ մի քիչ իրենց հոգսերը թոթափեն եւ այլն եւ այլն։ Ու ստացվեց այնպես, որ կարծում եմ լավ բան մտածեցինք, ուրախ բան մտածեցինք ու սկիզբը լավ դրեցինք։ Երբ որ սկիզբը ցանկացած պրոյեկտի սկիզբը լավ է լինում, ինքը արդեն հաջողություն է, ոնց որ ասած, ապահովված է։ Ու կարծում եմ կարևոր է ամրություն էր հիմքի, որ լավ ստացվեց։ Ինչ ինչ է սպասվում ես, շատ-շատ ծիծաղելի, շատ հումորային, շատ անգամ արկածային վիճակներ կա։ Մենք ունենք արդեն այս եթերաշրջանում նոր դեմքեր ունենք, նոր դերասանուհի է միացել մեզ, Էլինն է միացել, Էլին Մելիք Հակոբյանն է միացել, Արենը այդքան էլ նոր չի եւ նաեւ հին էլ չի։ Արենը առաջի եթերաշրջանում մի փոքրիկ դեր ունեցել է, իսկ հիմա արդեն այս երրորդ եթերաշրջանում ինքը բավականին լավ լայն դեր ունի եւ ոնց որ այդ հյուրանոցում է տեղի ունենում իրադարձությունները, ինքը հյուրանոցի, այսպես ասած, տերն է, Արենն է, իսկ անցած եթերաշրջանից ունենք, անցած բոլոր եթերաշրջաններում ունեցել ենք մեր Ստեփան Ինովանեսյան, մեր լավ ընկերը, մեր կրտսեր ընկերը, ուղղակի հիմա տեխնիկական վերումներով ինքը չկարողացավ մասնակցի այս եթերաշրջանում, այս հուսանք, որ հետագայում նորից կմիանա ինքը մեզ։ Նաև Թելման Արաքելյանն է միացել, որը կեսից արդեն կերպարանափոխվում է, դառնում է տատիկ։ Բայց ինքն է շի, որ հիմա գաղտնիկ է, ուղղակի ինքը շատ լավ այդ դերը կերտում է։ Նախ բարև ձեզ, ողջունում եմ News AM-ի բոլոր հետևորդներին։ Մեր երևի թե, այսպես ասեմ, նախավերջի նկարահանման օրն է, արդեն երևի մեր աչքերից երևում է հոգնածություն, բայց նկարահանումները անցել է շատ լավ, շատ բազմաբովանդակ, շատ հետաքրքիր, շատ չասուտ բաներ չենք ասում, շատ էմոցիոնալ, մի խոսքով շատ լավ անցել է, ի շնորհիվ մեր տեխնիկական ողջ անձնակազմի և դերասանական ողջ խմբի, բոլորը մեկը մեկից լավ, հետաքրքիր, սիրուն, մի խոսքով բոլորը ծեքստերը սովորած, ամենակարևոր բաց ինձնից, գալիս են Պլաշատկա, նու տաղավար, տաղավար ճիշտ ասել, նկարահանման հրապարակ, և ամենաադեկվատ ու շատ արագ տեքստերը սովորող ինձ հենց հիմա կողքից նստածել, որ մի քիչ ասենց ես էլ իրանից ինչ-որ բան իմանամ։ Այնպես որ Արենին էլ կարծում եմ, ասեմ հետևյալը, որ նկարահանումները իրականում անցել է շատ լավ, և հուսամ, որ վերջի սերիայից հետո մենք էլի ու էլի այնպես ենք անում, որ շարունակելի ստացվի, որ հնարավորություն ունենանք արդեն 4-րդ եթերաշրջանին գնալը։ Արեն ջան, դու ինչ կասես? Ես մեն մատնանշեմ, որ խումբը, որ աշխատում է, քեզ իմ նոմ, բայց ինձ պիտի նայեմ, շատ ճիշտ խումբ ենք, շատ լավ խումբ ենք, որովհետև ընկերական վիճակը, մեկը չի բողոքում, ինչի շուտ է կամ ինչու շուտ պիտի գնամ, ուշ է կամ, ու վստահ եմ, էսի կազդի ես պրոյեկտին, ու ինչպես էլ նորից ասեցիք, արդեն երրորդն է, հետևեք, որտեղ շատ լավ բան է ստացվել։ Ես Անդրանիկից սովորել եմ, որ տեքստերը սովորեմ։ Ճիշտ է, ինքը վարպետ է, կարիք չի դեր, մենք նոր ենք սկսել, պիտի կարդանք, բայց լուրջ եմ ասում, Անդոն ներկայացումներ, որ անում ենք, իր դերը հիշում է, օտարներին էլ հիշում է, նույնն էլ ստեղ, այսինքն հիմա հումոր անում, բայց ինքը իրանը հիշում է, օտարներին էլ հիշում է, պրոյեկտներ կա, որ հələ չենք մտածել, որ կանենք, այն էլ է հիշում, այն որ հələ գրաշի հետ էլ հիշում, էլի։ Ուրեմն արդեն երրորդ եթերաշրջանն է, ինչ երկու մարդ կան, ովքեր որ կոորդինացնում են այս ամեն ինչը, երեք եթերաշրջան ու բացի դա էլի լիքը սիտկոմներ, որ արել ենք, երկու օք են կոորդինացնում ու սենց իմի բերում, ես և Զորաբա Հայրապետյան, հիմա կադրի ցանկում կանգնած է, արի մի հատ սենց Թատիկով արա գնա, այդ բարևի գնա Զոր ջան, ինքեն վերևներին։ Այն ամենավերևներինն է ինքը, փողաշուղն է էլի, բայց մենք գումար չենք աշխատում, գումարի համար չենք արում ես ամեն ինչը, մենք անում ենք մեր շատ սիրելի հեռուստադիտողներին բարձր տրամադրությունը ապահովելու համար։ Կարծում եմ այդքան է։
Իրականում անկես եւս մեկ անգամ կրկնում որ մեր չասեմ շնորհիվ, բայց ամեն դեպքում մենք ենք կոորդինացնում, որ այս ամեն ինչը գա դեպի հերոստատիտող եւ հերոստատիտողը դատի եւ ասեմ ձեզ, վատ չի ստացվում.